Մեռնեմ ջանիդ, ուրեմն 72-73 տարեկան եմ։ Այո։ Կանչեցին մեր գլխավոր բժշկուհին։ Այո։ Դեղեր նշան, այսինքն դեղերը ստանում եմ, օպերացիա եղած եմ, 7-8 տեսակի դեղ եմ խմում, ցավը տանեմ։ Գրեց, ասես գնա լուբոյ տեղից կարող ես ստանալ։ Դե ձրի է իշ, որ էդի աբսուրդ է, թե կապիկություն է, շատ ներողություն արտահայտում։ Որտեղ մտան սաղաբոյ քարուքանդարի մի հատ հատի գոնե դեղ չտվեցին, որ ասի ուրախանամ ձրի եմ եկալ։ Բախի չտվին։ Չտվին, ասում է, թե սարդես ավելի էժան կլինի, քան թե սից վերցնում ես։ Ոչ մի տեղ, պարոն Ծառուկյան։ Ես ասեմ, ինչ որ կատարում են, դա ընտրությունների շեմին են կատարում, բայց մեր ժողովուրդը մի ամսով չի ապրում, ձեր ցավը տանեմ, ճիշտ հասկացեք։ Խնդիրը գլոբալ պետք է լուծվի։ Առողջապահությունը պետք է լինի անվճար։ Առողջապահության համար 270 միլիոն նախատեսված է, պետպատվեր։ Այս ժողովուրդը գնում, ասում է, մի ամսից արեք։ Մի ամսից հետագ, մի ամս հետո գնում, ասում ես, տեղ չկա։ Կամ գնում, ասում ես, հիվանդությունը պետպատվերի մեջ այս է ցավը տանեմ, ամեն մարզում իր քաղաք հիվանդանոց անվճար, հաշվարկել եմ այդ գումարը, եթե ճիշտ օգտագործեն, բժիշկները, քույրերը ստանում են 80-120 հազար դրամ։ Իմ հաշվարկով քույրերը ստանալու են 600 հազար, բժիշկները 2000 դոլար, տարեկան էլ 50 միլիոնի, որ կարան սարքավորում բերեն։ Պետք է տիրապետեն, հասկանան, հարցը կարգավորեն։ Մարդը տունը նստած ամոթից փող չունի, չի գնում հիվանդանոց։ Չի գնում, տանջում է, չի գնում։